Ողջունում եմ ձեզ, թանկագին եկեղեցի։ Առավոտյան մոտեցավ Անատոլի Նիկոլայևիչը մեր հովիվը եւ ասաց. Իգր, վկայությունը պետք պատմել, շատ կարճ։ Եվ ես մտածում էի, թե ինչ վկայություն պատմեմ համառոտ։ Արդեն մտածել էի, թե ինչ պետք է պատմեմ, եւ երբ Փառաբանության խումբը այստեղ բեմի վրա երգում էր Верчин երկը կարոտում եմ երկնքին ես զգացի որ սրտի զարկ արագացավ եւ ճակատը սառը քրտինքով պատվեց ես կասեմ թե ինչու այդ երգի հետ շատ բաներ կան կապված ես սուրբ գրքից մի հատված կկարդամ Այն շատ էի դուր գալիս մի ժամանակ քարոզ էի պատրաստում այդ թեմայով Բայց այս խոսքերը համապատասխանում են նաև մեր այսօրվա համաժողովի կարգախոսին եւ նաև այն թեմային, որի մասին խոսեց եղբայր Ալկո։ Դա Եսայա Մարգարեի գրքից է։ Ինչու ես ասում, ով Հակոբ, եւ խոսում ես, ով Իսրայել, թե իմ ճանապարհը գաղտնի մնաստիրոջից եւ իմ իրավունքն անտեսվեց իմ Աստծուց։ Միթե չգիտես կամ չես լսել, որ հավիտենական Աստվածը Տերը երկրի ծագերի արարիչը ոչ նվաղում եւ ոչ էլ հոգնում է, նրա իմաստությունն անզնելի է, նա հոգնածին ուժ է տալիս, կարողություն չունեցողի զորությունը շատացնում, նույնիսկ պատանիները կհոգնեն ու կթուլանան, երիտասարդները բոլորովին անզոր կդառնան, սակայն նրանք, ովքեր տիրոջն են ապավինում, պիտի Նորոգեն իրենց ուժը, արտիվների պես թևերով վեր պիտի սլանան, պիտի վազեն ու չպիտի հոգնեն, պիտի քայլեն ու չպիտի նվաղեն։ Ես ուզում եմ ուրիշ վկայություն պատմել։ Եվ Անատոլի Միխայլովիչ ասաց, որ եթե չտեղավորվեմ, իր ժամանակից 3 րոպե կտա ինձ։ Համենայն դեպս երևի ընդունեմ այդ 3 րոպե։ Քանի որ համառոտ երևի չստացվի, բայց կփորձեմ։ Ես ծնվել եմ քրիստոնեական ընտանիքում։ Բազմազավակ քրիստոնյայի ծառայողի ընտանիքում։ Եվ այն բոլոր հրաշքները, որ կատարվում էին մեր ընտանիքում, հիմնականում արդեն սկսել էին ընդունել որպես սովորական բան։ Մեր ընտանիքում այնպիսի պահ է եղել, երբ իմ աչքի առաջ, երբ ես իմ եղբորը բերում էի դպրոցից բաց կոտրվածքով, Ընդամենը 2 ժամ հետո արդեն հիվանդանոցից տուն էինք տանում բոլորովին առողջ։ Ես տեսնում եմ այդ բոլոր հրաշքները, որոնք կատարվում էին մեր ընտանիքում, մեր կյանքում։ Ընդհանրապես ես իմ բնույթով այնպիսի մարդ եմ, որ ուզում եմ կյանքում ինքս ինչ-որ բան հասկանալ, հասնել։ Խոսքի լավ իմաստով։ Եվ այնպես ստացվեց, որ դպրոցը գերազանց ավարտեցի, ընդունվեցի քոլեջ, քոլեջը նույնպես գերազանց ավարտեցի։ Ես ինձ չէի կոտորում, գլուխս չէի ջարդում, իմ կյանքում ընդհանրապես ամեն ինչ շատ հրաշալի էր ընթանում։ Ես ինձ չեմ հիշում, մինչև 17 տարեկան, որ ծնողներս ինձ մի բանը 2 անգամ կրկնեն։ Ես չեմ հիշում, որ մի բանը ասեն, և ես միայն 3-րդ անգամից արձագանքեմ։ Միայն երբ մայրս արթնացնում էր ինձ դպրոց գնալու համար, ես կարող էի ինձ թույլ տալ, որ մայրս 3-րդ անգամ մոտենար ինձ։ Քանի որ երբ առաջին անգամ նա մոտենում էր ինձ, շոյում էր ինձ և ասում էր՝ «Իգայրոք, վեր կա»։ Իսկ ես քնած էի ձևանում։ Իմ դուրը գալիս էր, երբ մայրս ինձ շոյում էր և լավ բառեր էր ասում։ Եվ այդ պատճառով ուզում էի, որ նա 3-րդ անգամ մոտենար ինձ։ Բայց երբ մի քիչ մեծացա, ընդունվեցի քոլեջ, արդեն սկսեցի ինձ թույլ տալ, որոշ բաներում չլսել ծնողներիս։ Եվ ահա մի օր ես փնտրում էի հատուկ հաղորդակցություն Աստծու հետ։ Եվ ես մի այսպիսի շատ լուրջ հարց ունեի։ Այն ամբողջ օրհնությունը, որ իմ կյանքում կար, դա իմ սեփական արժանիքներից էր, որ ես այդպիսի լավն եմ։ Թե դա իմ ծնողների հոգատար և յուրահատուկ լինելուց է։ Այն ինչ տվել են ինձ, այն էլ ստանում են ետ։ Եվ մի օր երեկոյան, երբ երիտասարդական պաշտամունքից վերադարձա տուն 4-7 օրը, ես շատ լուրջ մտածեցի, վերկացա և մի այսպիսի ուխտ կապեցի Աստծու հետ։ Ասացի Տեր, ահա այն ամենը, ինչ կատարվում է իմ կյանքում, ես հասկանում եմ, ես փորձում եմ լինել ավելի կատարյալ, բայց ես չեմ կարողանում միջև վերջ հասկանալ, ընկալել այն ամբողջ օրհնությունը, որ կա իմ կյանքում, իմ
ծնողների աղոտքի պատճառով է, թե դա ես եմ այդպիսի լավը իմ արժանիքներից է։ Եթե դա ինձանից է, ես ոչինչ չեմ կորցնում։ Я имею к этому отношение, я ничего не теряю. Իսկ եթե իմ ծնողների աղոտքն է, վերցրու այն 1 տարով։ Благословение и молитва моих родителей, отними её от меня. Սիրելի երիտասարդներ, դա իմ ճակատագրական սխալն էր։ Այդ 1 տարվա ընթացքում ես այնքան բան ապրեցի, որքան չէի ապրել իմ ամբողջ գիտակցական կյանքի ընթացքում։ Արդեն 3-րդ օրը ես մոտեցա եւ ամեն ինչ պատմեցի հայրիկիս։ Ես լաց էի լինում, նա աղոթեց ինձ համար։ Ես այդ մասին պատմեցի մեր եկեղեցու սպասավորների, նրանք աղոթեցին ինձ համար։ Բայց այդ տարին ես պետք է ապրեի առաջին օրից մինչեւ վերջին օրը։ Այդ տարվա ընթացքում ինչ ասես, որ հետս չկատարվեց։ 2 անգամ մնկա բարձր լարումի տակ 6000 վոլտ։ Եվ կենթանի մնացի։ 2 անգամ փորձել են դանակահարել։ Մի անգամ ինստիտուտից վերադառնալուց ես լսեցի մեքենա եւ իմ հետևից լսեցի ծանր շնչառություն։ Իմ մեքենայի ապակիները մքացված էին եւ այդ մարդը նույնիսկ թույլ չտվեց թեքվել։ Նա դանակը պահել էր կոկորտից եւ ասաց. «Քշիր»։ Այդպիսի 2 դեպք է եղել։ Մոտ 6 անգամ ավտոմեքենայով այնպիսի իրավիճակներում եմ հայտնվել, որ կենթանի մնալու հնարավորություն չկար։ Մի անգամ մոտոցիկլետով այնպիսի վթարի մեջ ընկա, որ մոտոցիկլետի բենզինի բակը գլխով հարվածել է եւ մի կողմը կպել էր մյուս կողմին, ոչ թե հաստությամբ, այլ այսպես լայնությամբ։ Իմ մեջքի վրա մաշկ չկար։ Աջ կողմս նույնպես առանց մաշկի էր, բայց դրա հետ մեկտեղ ոչ մի կոտրվածք չունեի եւ մի վկայության վրա կուզեի կանգ առնել եւ դրանով կվերջացնեմ։ Աստված այդ ընթացքում ինձ տանում էր եւ ցույց էր տալիս, թե ինչպիսի իրավիճակներ կան իմ կյանքում, որոնցից կարելի էր խուսափել։ Նա չվերցրեց իմ կյանքը։ Այդ աղոթքը, որ ծնողներս անում էին իմ համար, այն պարզապես պաշտպանում էր ինձ մահից։ Եվ մի անգամ, երբ վերջացրեցի քոլեջը, իմ առաջին մասնագիտությունը, ես էլեկտրիկ եմ առաջին մասնագիտությամբ, եւ ինձ տարան պրակտիկայի ինչ որ ֆիրմա։ Եվ ամեն անգամ, երբ ես գնում էի դասի կամ աշխատանքի, մայրս տալիս էր իմ ընդմիջման ճաշը եւ իմ հետևից միշտ օրհնության խոսքեր էր ասում։ Թող որդիս Աստված քեզ օրհնի, պահի, պաշտպանի եւ այլ նման խոսքեր։ Եվ այդ առավոտ ճիշտ այդպես էր, ինչպես եւ բոլոր օրերը։ Ես եկա աշխատանքի։ Մեր խումբը բարձր լարային ենթակայաններում ուժային սարքերի մոնտաժ-դեմոնտաժ էր անում։ Եվ ահա մենք իջանք ուսումնական հանքաորը բելարուսական հանքատեղերից մեկում, և քանի որ ես ամենաերիտասարդն էի, մեր խմբի պատասխանատուն ինձ դրեց բարձր լարումային ենթակայանի մոտ, որտեղ 6000 վոլտ էր։ Высоковольтной подстанции, где были Քանի որ հին սարքերը ամբողջովին դեմոնտաժ էին անում եւ նորներ տեղադրվում, այդ տարածքում վերանորոգում էր կատարվում եւ ամեն ինչ այնքան անփութորեն էր արված եւ ուղիղ բարձր լարումային լարերի մոտ տեղադրված էր փոքրիկ լարում միջեցնող տրանսֆորմատոր, վրան անջատիչ, որը ակցանով պետք է անջատեի միացնեի։ Եվ երբ խմբի տղաները ինչ որ գործ էին անում, նրանք ինձ նշան էին տալիս եւ ես պետք է այդ սարքը միացնեի ակցաներով, որպեսզի նրանք ստուգեն, ճիշտ են հավաքել схема թե ոչ։ Եվ ահա հերթական անգամ, երբ ինձ նշան արեցին, որպեսզի միացնեմ այդ սարքը ակցաններով, ես միչև հիմա չեմ կարողանում հասկանալ, թե որտեղից հայտնվեց այդ մարդը։ Ոչ մեծ արկղ կար դրված։ Այդ տղամարդը փորձում էր ակցանով ծռել 12 դույմանոց լարը, այն մոտ իմ մատի հաստության է, եւ հողակցում անել դա։ Դա անհետություն է, քանի որ փոքրիկ լարով կարելի էր դա անել ձեռքերով։ Նա փորձում էր ակցանով եւ նրա մոտ չէր ստացվում, եւ նա բարկությունից հարվածեց այդ լարերը դրանը։ Հենց այդ պահին ես նշան ստացա, որպեսզի միացնեմ, եւ երբ մտնում էի, այդպես էր ստացվում, որ ես բարձր լարումային լարերի դիմասն էի, եւ երբ նա ոտքով խփեց այդ դրանը,
ստացվեց, որ ինձ հրես դեպի այդ լարերը։ Ես իմ կանգնած տեղից ընկա եւ ձեռքերով բռնեցի այդ լարերից։ Ֆիզիկայի եւ մարդկային բոլոր օրենքներով ինձանից պետք է միայն փոշի մնար։ Բայց այդ պահին դա առավոտվա 11-ին էր։ Մի քանի անգամ առավոտվա ընթացքում հայրիկս մոտենում է մայրիկիս և ասում է, լսիր Գալյա, Իգր այսօր ինչպես գնաց աշխատանքի, և մայրս պատասխան է նորմալ, ինչպես միշտ։ Ոչ, մի գուցե նա քեզ ինչ-որ բան ասել է, իսկ մայրս, դե ոչ, նորմալ, ինչպես միշտ։ Եվ այդպես մի քանի անգամ մոտեցել է, և ժամը 11-ի մոտ նա նորից մոտեցավ մայրիկիս և ասաց, լսիր, վերջի վերջո Իգրի տրամադրությունը ինչպես էր, իմ մոտ ինչ-որ անհանգստություն է ներսից, արի գնանք աղոթենք նրա համար։ Ժամը 11-ին նրանք ծնկի եկան և աղոթեցին ինձ համար։ Ժամը 11-ին ինձ հրեցին բարձր լարումային լարերի վրա։ Այդ պահին ուսումնական հանքավորում ամբողջ լույսերն անջատվեցին, կայծեր էին թռնում և անհասկանալի երևույթներ էին կատարվում, և մեր խմբի պետը փորձառու մարդ էր, 50 տարի աշխատում էր այդ ոլորտում, միանգամից հասկացավ, որ դժբախտություն է պատահել, դա կարճ միացում չէր, անջատում չէր, ինչ-որ բան է պատահել։ Երբ նրանք մոտեցան, տեսան ինձ լարերի վրա, վրայիցս ծուխ էր ելնում։ Նրանք փայտե ինչ-որ բանով ինձ դրանց վրայից քաշեցին։ Ես ամբողջովին լուսարձակում էի և ինչպես ռենգենում միայն ոսկորներս էին երևում։ Երբ ինձ քաշեցին, լիցքաթափում տեղի ունեցավ և միայն ձեռքերս էին այրված մնացել տեղին։ Իսկ երբ կանգնեցի, իմ շորերը պարզապես թափվեցին վրայիցս և ես մնացի մերկ։ Նրանք ինձ ասում էին, Իգր, դու շապիկով ես ծնվել, իսկ ես ասացի, ոչ, շապիկով չեմ ծնվել, ես ձեզ ասում էի, ես քրիստոնյա եմ և հնարավոր է հենց հիմա ծնողները սաղոթում են ինձ համար, նրանք ասացին, դա հնարավոր չէ, իսկ ես ասացի, ես վստա ասում եմ ձեզ։ Եվ նրանք ասացին, մենք կստուգենք։ Նրանք ամբողջ օրը խոսում էին դրա մասին։ Ինձ մեքենայի մեջ փակել էին, որպես ինձ ոչ ոք չտեսնի։ Իմ մազերը երկար ժամանակ ցից-ցից կանգնել էին։ Ես ինչ ասես, որ չէի անում, ջրով էի փորձում իջեցնել, բայց դրանք կանգնած էին մնում։ Եթե այդ մասին ղեկավարությունը իմանար, այնտեղ տասնյակ պաշտոնավորներ դուրս կթռնեին։ Դա արտակարգ իրադրություն էր։ Ես չգիտեմ, ինչ արեցին այդ մարդու հետ և ինչպես նա կարող էր հայտնվել այդտեղ, որովհետև խիստ անցաթղթով էր մուտքը միայն։ Եվ երբ եկանք տուն, նրանք ինձ մեքենայով տուն բերեցին, ի զարմանս ինձ ծնողներս փողոցում դարպասների մոտ դիմավորում էին ինձ։ Եվ երբ ես իջա մեքենայից, նրանք իմ հետևից իջան, չէ որ նրանց հետաքրքիր էր։ Ես շապիկով եմ ծնվել, թե ինչ-որ բարձրագույն ուժ գոյություն ունի։ Եվ հայրս ասաց, Իգր, որտեղ էիր դու ժամը 11-ին, ինչ էր քո հետ կատարվում, ինչ էիր դու անում, պատմիր։ Այդ տղաները պատմեցին, նրանց հրավիրեցինք տուն, միասին թեյ խմեցինք, և այդ մարդը եկավ երեկոյան գնաց եկեղեցի և ապաշխարեց։ Նա որովայնի քաղցկեղ ուներ և 3 տարի էր մնում նրան ապրելու, և նա մահացավ որպես քրիստոնյա։ Ես ուզում եմ դիմել ծնողներին, հատկապես մայրերին, թանկագին ծնողներ, եթե դուք մտածում եք, որ ձեր աղոթքները իզուր են, եթե դուք մտածում եք, որ Աստված ձեզ չի լսում, խնդրում եմ, հավատք ունեցեք և հույս ունեցեք, որ դուք հատուկ ժողովուրդ եք, և ձեր ուժը, ձեր իշխանությունը օրհնության մեջ է։ Միգուցե մենք միանգամից չենք տեսնում, թե դա ինչպես է կատարվում մեր կյանքում, բայց այդ իշխանությունը տրված է ձեզ մեզ օրհնելու համար։ Երիտասարդներ, եթե մենք ցանկանում ենք, որ մեր ծնողները, որոնք տիրոջ մեջ են, մեզ օրհնեն և մեզ տան հնարավորություն ստեղծելու ամուր օրհնյալ ընտանիք, մի հասցրեք ձեր ծնողներին այն բանին, որ նրանք ձեզ չօրհնեն, այլ անիծեն։ Մի հասցրեք ձեր ծնողներին այն բանին, որ նրանք ձեզ չտան իրենց օրհնությունը։ Եվ ես ուզում եմ ասեմ, որ այդ տարվա ընթացքում ինչ որ կատարվեց ինձ հետ, իմ կյանքում ինձ մեզ դա ստվեց։ Ես իհարկե մեծ վախով եմ այդպիսի հարցին վերաբերվում և մինչև այսօր չեմ կարողանում հասկանալ, թե ինչպես իմ գլխում այդպիսի մեծ ծակեց, որ գնամ այդ քայլին, ունենամ այդպիսի երկխոսություն։ Եվ վերջին օրը, երբ ես վերադառնում է ինստիտուտից, դա վերջին օրն էր իմ այսպես ասած փորձությունների։
Խորձը մեր էր, շատ ձյուն էր նստած, տեսողությունը 20 սանտիմետր էր և մեքենաները թեքվելու հնարավորություն չունեին։ Եվ մենք լեռնեինք բարձրանում իմ մեքենայով, մեր եկեղեցուց մի եղբոր հետ մենք միասին էինք սովորում։ Եվ դիմացից մեքենա էր գալիս։ Եվ քանի որ մենք բարձրանում էինք, Սարի այն կողմում գտնվող մեքենան, որ դեպի մեզ էր գալիս, չէր կարող ենթադրել, որ դիմացում փոքր մարդատար մեքենա կա։ Եվ երբ տեսա, որ և աջից, և ձախից մեզ բեռնատարներ գալիս են ուղիղ ինձ վրա, ես ղեկը ձախ թեքեցի, որպեսզի ճանապարհեզր դուրս գամ։ Ես թեքվելու ոչ մի հնարավորություն չունեի, ղեկը թեքեցի աջ կողմ, ոչ մի հնարավորություն չկա։ Մի վայրկյանում իմ ամբողջ կյանքը աչքիս առջևով անցավ։ Եվ հենց այն պահին, երբ մենք պետք է բախվենք, կարծես թե ինչ-որ ձեռքի մեքենան փետուրի պես շպրտեց ճամփի եզր։ Երբ մեքենան կանգնեց, հայրս զանգահարեց։ Նա ասաց, Իգոր, ես ու մայրիկը հենց նոր աղոթում ենք, և Աստված ինձ տեսիք ցույց տվեց։ Կարծես թե մթագնաց երկինք էր, ամպեր, խավար, ոչինչ չէր երևում։ Եվ ամպերը հետ են քաշվում, և երկնքից իջնում է մաքուր պայծառ լույսի շողը։ Եվ նա ասաց, մի գուցե քո փորձություններն արդեն վերջացան։ Դա իմ փորձությունների վերջին օրն էր։ Սիրելի երիտասարդներ, սիրելի եկեղեցի, մենք Աստծուց խոստում ունենք։ Մենք գործ ունենք կենդանի իրական Աստծո հետ, որի մասին չեն պատմում հեքիաթներով կամ առասպելներով։ Մենք գործ ունենք հենց այն նույն Աստծո հետ, ով խոսեց Մովսեսի հետ մորենու թփի միջից։ Նա այն նույն Աստվածն է, ում ծառայում էր Հակոբը։ Նա այն նույն Աստվածն է, ում ծառայում էր Հովսեփը։ Նա նույն Աստվածն է, և կենդանի է ու գործում է։ Թող Աստված մեզ օգնի, որպեսզի մեր կյանքի ընթացքում մենք ունենանք հավատք այդ Աստծո առաջ և վախենանք նրանից և ծառայենք նրան մաքուր և բարի խշմտանքով։ Եվ երբ կա ժամանակ ամպերում Հիսուս Քրիստոսի հետ հանդիպելու, այդ հրաշալի հանդիպումը կայանա, իսկ նրան փառք ամեն ինչի համար, ամեն։ Ամեն։